Ամեն մարդու կյանքում ինչ որ մի պա, ինչ որ մի տեղ միշտ սկսում է նորը։ Ամեն մարդու Աստված ընձեռում է իր կյանքը ստեղծել նորովի, որովհետև մենք հոգևորականներս, երբ որ ձեռնադրություն ենք ստանում, մի պա ձեռնադրությունից կա, երբ որ մեզ ձեռնադրող հոգևորականը եպիսկոպոս ասում է, այլևս չկա հին մարդը, այլևս կա նոր մարդը։ Մենք քրիստոնեական գրականության մեջ շատ ենք ասում նոր Ադամ եւ նկատի ունենք Հիսուս Քրիստոսին։ Այնպես էլ յուրաքանչյուր մարդ իր տարվա ամփոփումը եւ մյուսի սկսումը անվանում են նոր տարի, որը նաեւ մենք մեր հին հեթանոսական կրոնի մնացուկներով ասում ենք նաեւ ամանոր, ամանորի տոն։ Նորը ինչ է ընդհանրապես։ Նորը դա այն է, երբ որ մարդ հրաժեշտ է տալիս իր հին գործերին, դրանք կլինեն լավ, դրանք կլինեն վատ, մարդ պարտավորված է հրաժեշտ տալ դրան եւ իր կյանքում մի լուսավոր տեսիլք բացել, որովհետեւ մենք հետևում ենք մեր Տիրոջը Հիսուս Քրիստոսի վարդապետությանը, որը մեզ խորհուրդ տվեց ներել եւ սկսել նոր կյանք։ Ամեն մարդու համար այս խորհուրդը, Քրիստոսի թողած կյանքը, օրինակ է, եւ մենք էլ պետք է որպես իր հետևորդներ նրան հետևենք, որովհետեւ Քրիստոս մեզ անընդհատ պատգամում էր, որ մենք այլևս հինը չենք, եւ ասում էր, չենք կարող նաեւ նոր գինին լցնել հին տիկերի մեջ։ Մենք նոր մարդ ենք, նոր քրիստոնյաներ, եւ մեր մեջ պետք է լցված լինի ավետարանը, ավետարանի պատգամները, եւ մենք էլ որպես Քրիստոսի ծառաներ, մարդիկ ուղղակի պարզապես մեր տարին մոտենում է ավարտին եւ շուտով պիտի մենք մուտք գործենք 2015 թվականը, եւ սա մեզ համար խորհրդանշական է, յուրաքանչյուրիս համար պետք է լինի այս տարին, որպեսզի մենք անցյալում թողենք մեր բոլոր տեսակի մեղքերը, այն ուրիշի ունեցվածքի վրա աշկ դնելը, ուրիշին նախանձելը, մեր դիմացինի համար չգործելը, որովհետև այն ոսկե կանոնը, որ ասում է, ցանկանում եք անել ձեզ, դուք արեք ձեր դիմացինին, մեզ պարտավորեցնում է գործել։ Եթե մենք չենք գործել, դա ևս պետք է մնա անցյալում, այս տարի պետք է գործել, եւ ամեն մարդ հնարավորություն ունի սկսելու իր կյանքը նորովի։ Մեր աղոթքն է, մեր ցանկությունն է, որ Տիրոջ առաքյալի, Պետրոս առաքյալի խոսքի համաձայն մեր կյանքը այնպես լինի, որ ասում է, աչքներս հառած դեպի Աստված սպասում ենք նոր երկնքի, սպասում ենք նոր երկրի, որտեղ արդարությունն է թակավորում։ Մենք ինքներս պետք է ստեղծենք երկինքը երկրի վրա, մենք ինքներս պետք է մեր կյանքում հաստատենք այն արդարությունը, որ ոչ թե այս աշխարհի արդարությունն է, այլ երկնքի արդարության արդարությունը, որովհետև Քրիստոս մեզ պատվիրում է, երբ որ պիտի համբարձվեր, ասաց, ես հեռանում եմ ձեզ թողնելով իմ խաղաղությունը, ոչ այն խաղաղությունը, որ աշխարհն է տալիս, այլ այն խաղաղությունը, որ ես եմ թողնում։ Մեր աղոթքն է, որ յուրաքանչյուր հայ, աշխարհի յուրաքանչյուր բնակիչ խաղաղության կրողը լինի Քրիստոսի, որպեսզի իր կյանքը ընկալի նորովի։ Մենք քրիստոնյաներս նաև ապագայի նկատմամբ մշտապես վառ տեսիլքներով ենք գոտեպնդվում, որովհետև մեր Տերը մեզ պատվիրում է, որ մենք հետևենք իր պատվիրաններին, եւ այն անձը, ով հետևում է Տիրոջ պատվիրաններին, իր կյանքը մշտապես պիտի նորոգվի, իր կյանքում որևէ հին բան չպիտի լինի։ Մենք աղոթում ենք այս առիթով, աղոթում ենք, որ յուրաքանչյուրի սրտում Աստված նորովի ծնվի, Աստված նորովի պատգամի, Աստված նորովի քարոզվի, որ մեր երկրում տիրի խաղաղությունը, մեր հավատացյալ հայ ժողովրդի կյանքում նոր արշալույս բացվի, նոր տեսիլքներ ձևավորվեն, նոր զարգացում ունենա մեր երկիրը, մեր եկեղեցին, մեր հավատացյալը եւ ամբողջ աշխարհը, որովհետեւ շատ կարեւոր է ապրել նոր կյանքով, որպեսզի ուրիշներին ևս ցույց տալ, որ այդ քրիստոնեական նոր կյանքը հիմնված է Հիսուս Քրիստոսի վրա, որը մեր հավատքի անկյունաքարն է,
որի վրա խարստված են մեր ամեն բարոյական, համամարդկային արժեքներ, կրոնական, քաղաքացիական, բոլոր տեսակի արժեքներ, եւ այսօր մենք պարտավորվում ենք ուղղակի թողնել անցյալում այն, ինչ որ անցյալինն էր, որովհետեւ ժամանակը միշտ առաջ է գնում եւ մարդը պարտավոր է համընթաց այդ ժամանակի ապրել, սակայն մեր աղոթքն է, որ երբևէ որևէ մեկը հնում սովորած լավ արժեքները երբեք չթողի անցյալին, երբեք կորստյան չմատնի ժամանակին, այլ իր հետ անցկացնի նոր շրջան, այլ իր հետ անցկացնի այն ամեն նորը, այն ամեն արժեքը, որ ինքը կարողացել է գրել 5 տարում։ Եվ այս կերպ մենք վստահաբար կկարողանանք նոր կյանք սկսել։Գալով նոր տարում որպես քրիստոնյա եկեղեցի, մենք այն նշանավորում ենք Սուրբ Ծննդյան տոնակատարություններով, սակայն հայ առաքելական եկեղեցում եւս մեկ կարևոր հանգամանք կուզենայի շեշտել, որ մենք յուրաքանչյուր նոր տարի, յուրաքանչյուր եկեղեցում կատարվում է Սուրբ Պատարագ, ամեն հունվարի 1-ին յուրաքանչյուր հայ եկեղեցում կատարվում է Սուրբ Պատարագ, որպեսզի ամբողջ հայ ազգը, ամբողջ հայ ժողովուրդը եւ եկեղեցին իրենց նոր տարին սկսեն աղոթքով, ինչպես որ մենք մեր տարին, տարեմուտը փակում ենք, կատարում ենք եկեղեցում, լսելով ամենայն հայոց կաթողիկոսի պատգամը եւ նոր կյանքի սկսելու մեր բոլոր տեսակի տեսիլքները, այնպես էլ մեր ժամեր հետո տեղի ունեցող պատարագի ժամանակ մեր աղոթքն է լինում, որ ինչպես որ սկսել ենք տարին, այնպես էլ ավարտվի մեր նոր տարին։ Մենք վստահ ենք, որ այս տարին եւս լի պիտի լինի անցյալ տարվա ձեռբերումներով եւ հավատացյալի եւ մեր ազգային կյանքում։ Մենք վստահ ենք, որ այն թերությունները, այն բացթողումները, որ մենք գրեցինք մեր անձնական ընտանիքներում, գրեցինք մեր ընկերային կյանքում, գրեցինք մեր հոգուց ներս, այլևս պիտի դրանց չանդրադառնանք, որովհետեւ այլևս դրանք պիտի լինեն անցյալ։ Պիտի հիշենք որպես պատմություն եւ դրանք պիտի մեզ օգնեն, որպեսզի մենք ավելի գոտեպնդված նորի տեսիլքով, նորի հույսով կարողանանք առաջ գնալ եւ մեր կյանքը կառուցել քրիստոնեական ոգու եւ կյանքի եւ համամարդկային արժեքների վրա, իմանալով, որ գալու է մի պա, որտեղ թակավորելու է սերը, որտեղ ամեն ինչ նոր է լինելու եւ յուրաքանչյուրս փափագում եւ տենչում ենք այս կյանքին, հավիտենական այս կյանքի արդարությանը։ Եվ ի վերջո եւս մեկ անգամ ես ամենքին հորդորում եմ, որպեսզի իրենց աչքերը հառած երկինք, հառած Աստված բարձր ձայնով ասեն անկեղծորեն, որ Աստված, աչքներս հառել ենք դեպի քո արքայությունը եւ ցանկանում ենք, որպեսզի լինի մեզ համար նոր երկինք, լինի մեզ համար նոր երկիր, որտեղ թակավորում է Աստուծո սերը, որտեղ հաստատված է երկնային արդարությունը։ Բացի նրանից, որ նոր տարին ամանորը մեզ հոգևոր խորհուրդ ունի մեզ համար եւ ոչ միայն տեսանելի իրերի կամ մարմնական նորության մասին է խոսքնում, այլ առավելապես հոգևոր, բայց մենք ցանկանանք նաեւ շեշտել նյութականը, որովհետեւ մարդս նաեւ նյութական արարած է, հոգեղեն արարած լինելուց բացի, եւ ուզի թե չուզի, կամա թե ակամա, իր ամբողջ տարեկան գործունեությունը ուղված է իր բարեկեցությանը։ Այրի կինը մտածում է, ինչպես պետք է անել, որպեսզի իր որբուկների կյանքը այս տարի ավելի լավ բարեկարգվի, ավելի լավ կյանք ունենան։ Մանկատան ապրող որբուկը մտածում է, մի օր էլ ես պիտի մեծանամ եւ դառնամ ինքնուրույն մարդ։ Հայր ծնողը մտածում է, որ այս տարի իմ զավակներս պիտի մեծանան եւ ինձ թեև ու թիկունք պիտի լինեն եւ իմ ընտանիքի հոգսերը ավելի հեշտ պիտի հոգամ։ Զինվորականը մտածում է, որ պիտի ավելի խաղաղ տարի ունենամ, որպեսզի կարիք չունենամ իմ
ուսին գրած զենքերը գործի դնելու։ Ամեն մարդ իր ընտանիքում մտածում է նյութական իր բարեկեցության մասին։ Երբեմն մենք նյութականը ավելի շատ ենք շեշտում, քան հոգևորը։ Բայց մեր աղոթն է, որ ամեն մարդու սրտում նյութականը իր տեղը զբաղեցնի և երբևէ չլինի այնպես, որ այն գրավի այն տարածքը, որ տրված է մարդու հոգևոր նորոգությանը։ Մեր հին իրերը թողելով անցյալում, անցյալ տարվա մեջ, մենք մեր կյանքը չենք բարելավի։ Մենք մտածելով ապագայի մասին նոր աշխատանք կունենանք, մեր հոգևոր վիճակը չենք բարելավի։ Ամեն ինչ սկսում է մարդու մտքից և հոգուց։ Եթե մենք հոգով նորոգվենք, եթե մենք մտքով նորոգվենք, վստահաբար պիտի կատարվի այն, ինչ որ Աստված ասաց։ Դուք մարդիկ եք և Աստուծո զավակներ։ Եթե Աստված հոգ է տանում դաշտի Շուշանի և երկնքի թռչունի համար, ապա որքան ձեր համար պիտի հոգ տանի, որ դուք իր զավակներն եք։ Եվ ես կոչ եմ անում մեր ամբողջ ժողովրդին, ողջ այ ժողովրդին, ամբողջ աշխարհին, որ իրենք գոտեպնդվեն այս խոսքերով, իմանալով այն, ինչ որ մարմնին է, պիտի մեկ օր անցնի, այն, ինչ որ մենք ցանկանում ենք ձեռք բերել նյութապես այս կյանքում, գալիք տարում, միևնույնն է, տարիներ հետո պիտի մնան պատմությանը, բայց եթե մենք մեր նյութական ձեռքբերումները պայմանավորենք մեր հոգևոր նորոգությամբ, մեր մտքի, մեր սրտի նորովի նորոգ ընկալմամբ, վստահաբար այն ամենը, ինչ որ մեզ հարկավոր է, Աստված կտա ավելիով, որովհետև հենց իր խոստման համաձայն է։ Նախ խնդրեցեք Աստուծո արքայությունը, որովհետև մնացած ամեն ինչ Աստված ձեզ ավելիով կտա։ Երբ ենք մենք խնդրել Աստուծո արքայությունը, երբ ենք մենք փորձել ստեղծել, հաստատել այստեղ Աստուծո արքայությունը և չենք ստացել մեր նյութական ավելիով, երբ ենք մենք մեր աղոթքում խնդրել, որ Աստված երկրի վրա հաստատի այն արդարությունը, ինչ որ երկնքում է, երբ որ երկրի վրա հաստատի այն արքայությունը, ինչ որ երկնքում է, և չենք ստացել մեր հագուստը, մեր հանապազորյա հացը, մեր նոր աշխատանքը, մեր ակնկալիքը այս կյանքից նյութապես, վստահաբար, եթե մենք նախ և առաջ մեր աղոթքում հիշենք Աստուծո արքայության հաստատումը այս երկիր վրա, մնացած այն նյութական ամեն ինչը մեզ տրվելու է ավելիով։ Հետևաբար չափազանց կարևոր է, որովհետև Պողոս Առաքյալն ասում է, երբ որ հոգով զորավոր եմ, մարմնով եմ տկար, երբ որ մարմնով եմ զորավոր, հոգով եմ տկար, բայց շեշտում է, հոգին առավել կարևոր է, քան մարմինը։ Մենք կոչ չենք անում մարդ խնամք չտան իր մարմնի նման, ի վերջո մարմինը մարդու ևս Աստվածաստեղծ է, բայց մեր հոգին անմահ է և այն պետք է մտնի երկնքի արքայություն։ Եթե մեր հոգին չնորոգվի, մեր մարմինը չի կարող ունենալ իր բոլոր այն ակնկալիքները նյութական, որ ինքը տեսնում է գալիք տարվա մեջ իր աշխատանքի, իր ձեռքբերումների շնորհիվ ունենալու և ձեռք բերելու։Մենք շնորհավորում ենք գալիք 2015 թվականը ամբողջ աշխարհի, այս տարին և ամբողջ աշխարհի և հայ ժողովրդի համար փորձություններով լի տարի էր, բայց մեզ համար ևս 2015 թվականը փորձություններով լի տարի է։ Գալիք 2015 թվականին ամբողջ հայ ազգը իր ուշադրության կենտրոնում է պահելու հայոց մեծ եղերնի, ցեղասպանության զոհերի հիշատակի տոնակատարությունը և նրանց անմեղ զոհերի թափված արյան ճանաչելի դարձնելու այս աշխատանքները։ Եվ մենք աղոթում ենք և շնորհավորում այն մարդկանց, ովքեր իրենց ներդրումն են ունենալու այս գործընթացին։ Ամեն մի հայ իր ուսին պարտավորություն ունի, ամեն մի մտավորական, ամեն մի հասարակ գյուղացի, ամեն մի շինական, ամեն մի ձեռներեց, յուրաքանչյուրս մեր 2015 թվականի նպատակ պետք է հրճակենք անմեղ զոհերի հիշատակը
բոլորին ճանաչել տալու այս մեծ գործընթացը։ Եվ մենք շնորհավորում ենք ամենքին այս գալիք տարվա մեջ, ցանկանալով, որ Տիրոջ խաղաղությունը թակավորի յուրաքանչյուր ընտանիքից ներս, յուրաքանչյուր անձի սրտից, մտքից, հոգուց ներս, որպեսզի իրենք կրողները լինելով այս խաղաղության կարողանան իրենց կյանքը կազմակերպել այն աստվածահաճո պատվիրանների համաձայն, որ Հիսուս Քրիստոս մեզ պատվիրեց եւ ցանկացավ, որ մենք էլ իր հետեւորդը լինելով փրկություն ունենանք եւ դառնանք ժառանգակիցը իր օր արքայության։ Այս ակնկալիքով շնորհավորում ենք գալիք տարվա եւ Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ։ Շնորհավոր ամանոր եւ Սուրբ Ծնունդ։